են եւ ներկայացված հաշակներում եւ համատակամները տարվում են ճշտված ծրագրերի նկատմամբ։ Այժմ անդրադառնալով այս նիստի օրակարգում ներառված ծրագրերի կատարողականին, կուզենայի մի քանի հիմնական ցուցանիշ ներկայացնել, մասնավորապես սոցիալական պաշտպանություն բյուջետային դասակարգման բաժինը իր տեսակարգով ամենամեծն է, ինչպես արդեն Պարոնյանը նշեց, մեր ծախսերի կառուցվածքում եւ այս ուղղությամբ հաստատի օգտագործումը կազմել է շուրջ 409 միլիարդ դրամ կամ ընդհանուր ծախսերի 27.2%-ը։ Այստեղ նաեւ մեծ քշիրը կանխորոշում է նաև կարգման հարաբերակության բաղականին բարձր ծուցանիշի մեծությունը, դա 7.3%-ն է եղել։ Առողջապահության բնագավառի համար նույնպես քիչ միջոցներ չեն ապահովվել, թեպետ դրանք միշտ գնահատվում են անբավարար, ընդհանուր ծախսերի շուրջ 5.5%-ը ուղղվել է առողջապահության բնագավառի համար, ծրագրերի ֆինանսավորմանը կամ 483 միլիարդ դրամ է կազմել հաստատի առողջապահության բնագավառում 2017 թվականի բյուջետային միջոցների օգտագործումը։ Եթե նույն առողջապահության համար առողջ ծախսերը համատենք համախառն ներքին արդյունքի հետ, այն մեկ հարաբերենք համախառն ներքին արդյունքին, այն 1.5%-ն է կազմել։ Ուզենայի մի հանգամանք նաև ներկայացնել երաշխիքին, տվյալ դեպքում ճիշտ է ներկայացնել վճարումները, բայց պետք է հաշվի առնել, որ սրանք վճարումներ են օրենսդրությամբ սահմանված կարգով ստանդարտ պարտադրությունների դիմաց, այսինքն մեր օրենսդրությունը, օրենքները եւ այլ իրավական ակտերը սահմանում են այն պարտադրությունները, որոնց դիմաց բյուջեի նախատեսում են միջոցներ եւ իրականացվում են վճարումներ։ Եթե ընդհանուր առմամբ գնահատելու լինենք, ապա այն ինչ որ 2017 թվականի բյուջեի մասին օրենքով նախատեսված էր, կարող ենք ասել, որ այդ նպատակները իրականացվել են։ Եթե անդրադառնալու լինենք արդեն ծրագրերի կատարողականին, ըստ պետական մարմինների, ովքեր այսօրվա օրակարգում նախատեսված է, որ ներկայացնեն իրենց ծրագրերը, ապա աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը աշխատի տարում 71 ծրագիր է նախատեսված եղել, որ իրականացնի, եւ պահոցային ֆոնդից էլ միջոցներ նախատեսվել, այստեղ առանձնահատկությունը կուզենայի երևի ձեր ուշադրության ներկայացնել, թեպետ ծառայությունը, որը գործում է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության անմիջական կազմում, սոցիալական ապահովության պետական ծառայության մասն է խոսքը, բայց բյուջեի առանձնահատկությունը կամ ավելի ճիշտ բյուջեի մասնով ենք սահմանել առանձին նախարարության բյուջեն և ծառայության բյուջեն։ Նախարարության համար նախատեսված միջոցները եղել են 11.8 միլիարդ դրամ, կամ կատարողականը կազմել է 91.73%։ Մեծ քշիր ունեցել փոքր ծրագրերի քանակով, 33 ծրագիր է իրականացվել ծառայության կողմից, բայց ֆինանսական առումով մեծ քշիր ունեցել ընդհանուր ծախսերի մեջ, հենց ծառայության կողմից իրականացվող մասը, դա 348 միլիարդ դրամ 2017 թվականի բյուջեից պահանջած ծրագրերի բազմությունն է եղել, որը ծուցանիշի պլանավորման կամ պլանավորված ծուցանիշի համակցությամբ կազմել է 99.78%։ Ինչպես արդեն ասացի, նաև որոշակի գումարներ պահոցային ֆոնդից հատկացվել են թերևածիշ թե վերաբաշխումների ճանապարհով։ Ինչ վերաբերում է առողջապահության նախարարության իրականացող կողմից իրականացող ծրագրերին, ապա դրանք 64-ն են եղել և ընդհանուր առմամբ 83.2 միլիարդ դրամ է կազմել ծրագրային ցուցանիշը, որի դիմաց արձանագրվել է 97.3%-ի կատարողականը։ Եթե նկատեցիք, ես ձեռք բան մնացի ծրագրերի մանրամասները ներկայացնելուց, հաշվի առնելով, որ բովանդակային առումով այն շատ բան չէր ավելացնի, եթե ֆինանսական մասի հետ կապված հարցեր կլինեն, փորձեմ պատասխանել։